Երևանը այս անգամ լուսավոր ու արևոտ էր։ Գարնան թարմությունը լցված էր օդում, իսկ քաղաքը կարծես նորից շնչում էր։ Այդ օրերից մեկում Թաթան նստած էր իր տան աշխատասենյակում, թղթերի, ձայնագրությունների և նամակների մեջ։ Նա հաճախ էր ստանում նամակներ երկրպագուներից, բայց այդ օրը մի նամակ առանձնացավ բոլորից։ Փոքրիկ, մի քիչ թեք գրված տառերով ծրար էր։ Վրան գրված էր «Թաթա ձյաձյային»։ Նա ժպտաց, զգուշությամբ բացեց նամակը։ Ներսում մի պարզ թուղթ էր, մի քիչ ծալված, բայց մաքուր պահված։ Սկսեց կարդալ. «Բարև Թաթա ջան, իմ անունը Արամ է։ Ես 9 տարեկան եմ։ Ես ապրում եմ Մանկատանը։ Ես քեզ շատ եմ սիրում, քո երգերը միշտ լսում եմ։ Երբ տխուր եմ լինում, քեզ եմ լսում ու լավ եմ զգում։ Ես երազում եմ քեզ հանդիպել։ Եթե հնարավոր է, կուզեի, որ գայիր մեզ մոտ կամ ես քեզ տեսնեի։ Ես երբեք նվեր չեմ ստացել երգչից։ Եթե կարող ես, մի փոքր նվեր էլ կուզեի։ Սիրով, Արամ»։ Թաթան մի պահ լուռ մնաց։ Նամակը պարզ էր, առանց մեծ բառերի, բայց այնքան անկեղծ, որ անմիջապես հասավ սրտին։ Նա թուղթը նորից կարդաց։ Հատկապես կանգ առավ մի նախադասության վրա. «Երբ տխուր եմ լինում, քեզ եմ լսում ու լավ եմ զգում»։ Սա արդեն պարզապես նամակ չէ, կամաց ասաց նա։ Այդ օրը նա չհետաձգեց։ Հարցրեց օգնականներին, պարզեց Մանկատան հասցեն ու որոշեց՝ պետք է գնա, բայց ոչ պարզապես որպես հայտնի երգիչ, այլ որպես մեկը, ով մի փոքր լույս պիտի տանի այդ երեխայի կյանք։ Մի քանի օր անց, առանց մեծ աղմուկի, Թաթան մեքենայով հասավ Մանկատուն։ Նա իր հետ բերեց մի մեծ տուփ լի խաղալիքներով, գրքերով, քաղցրավենիքներով, բայց ամենակարևորը՝ մի փոքրիկ նվեր հատուկ Արամի համար։ Մանկատան բակում երեխաները խաղում էին։ Երբ նրանք նկատեցին նրան, մի պահ լռեցին, հետո սկսեցին շշնջալ. «Թաթա՞ն ա»։ Աշխատակիցները մոտեցան, զարմացած ու մի քիչ հուզված։ «Բարի գալուստ, չէինք սպասում»։ Ես էլ չէի ուզում, որ սպասեիք, ժպտաց նա։ Ես եկել եմ Արամին տեսնելու։ Մի քանի րոպե անց բակից ներս եկավ փոքրիկ տղա, մուկ աչքերով, մի քիչ ամաչկոտ, բայց հետաքրքրված հայացքով։ «Արամն ես»։ հարցրեց Թաթան ծնկի գալով նրա դիմաց։ Տղան գլուխը թեթև շարժեց։ «Դու ես գրել նամակը»։ «Հա, բայց չէի մտածում, որ կգաս»։ Թաթան մեղմ ժպտաց։ Ես էլ չէի կարող չգալ։ Արամը մի պահ լուռ նայեց նրան, հետո հանկարծ գրկեց։ Այդ գրկումը այնքան անկեղծ էր, որ նույնիսկ շրջապատի մեծահասակները լուռ մնացին։ «Ես քեզ համար բան եմ բերել», ասաց Թաթան։ Նա տուփից հանեց փոքրիկ կիթառ։ «Սովորել ես նվագել»։ Արամի աչքերը փայլեցին։ «Չէ, բայց ուզում եմ»։ «Ուրեմն սա քոնն է։ Սկսենք այսօր»։ Երեխաները հավաքվեցին շուրջը, Թաթան նստեց նրանց հետ բակի մեջտեղում ու սկսեց պատմել, երգել, ցույց տալ։ Այդ օրը Մանկատունը լցվեց ծիծաղով, երգով ու մի անբացատրելի ջերմությամբ։ Արամը նստած էր կողքին, կիթառը ձեռքին, փորձելով կրկնել ակորդները։ «Չեմ կարողանում», ասաց նա մի պահ։ «Ամեն ինչ առաջին անգամից չի ստացվում», պատասխանեց Թաթան։ «Բայց եթե սրտով ես անում, մի օր կստացվի»։ «Ինչպես դու»։ Թաթան մի պահ լռեց, հետո ժպտաց։ «Ես էլ եմ սկսած եղել փոքրից»։ Օրը անցավ արագ։ Երբ արդեն ժամանակն էր գնալու, Արամը մոտեցավ։ «Դու էլի կգաս»։ Թաթան նայեց նրան, հետո մյուս երեխաներին։ «Կգամ, բայց մի պայմանով»։ «Ինչ պայման»։ «Երբ գամ, դու արդեն մի երգ կիմանաս կիթառով»։ Արամը լուրջ գլխով արեց։ «Կսովորեմ»։ Թաթան մեքենա նստեց, բայց այս անգամ նրա սիրտը ծանր չէր, այն լի էր։ Քաղաքը նույնն էր, բայց նա գիտեր, այսօր մի փոքրիկ տղայի կյանքում ինչ-որ բան փոխվեց։ Եվ գուցե տարիներ անց, երբ Արամը մեծանա, նա էլ մի օր նամակ ստանա։ Ու հիշի, թե ինչպես մի երգիչ ժամանակին կանգնեց, եկավ ու դարձավ պարզապես մարդ։ Արամի համար այդ օրը չավարտվեց Թաթայի գնալով։
Երբ մեքենան դուրս եկավ մանկատան բակից, նա դեռ երկար կանգնած էր դռան մոտ, կիթառը ամուր գրկած։ Երեխաները կամաց-կամաց վերադարձան իրենց խաղերին, բայց Արամը չէր շտապում։ Նրա ներսում ինչ-որ նոր բան էր ծնվել, մի փոքր հավատ, մի փոքր ուժ։ Այդ երեկո, երբ բոլորը հավաքվել էին իրենց սենյակներում, Արամը նստեց իր մահճակալի վրա ու նորից նայեց կիթառին։ Նա զգուշությամբ վերցրեց այն ինչպես մի թանկ բան և հիշեց Թաթայի խոսքերը. «Եթե սրտով ես անում, մի օր կստացվի»։ Նա փորձեց առաջին ակորդը, ձայնը կոպիտ ստացվեց, մի քիչ անհարթ։ Նա ժպտաց. «Լավ չի, բայց կսովորեմ», ինքն իրեն ասաց։ Օրերը սկսեցին անցնել։ Ամեն օր դասերից հետո Արամը մի քանի ժամ անցկացնում էր կիթառի հետ։ Սկզբում մատները ցտավում էին, երբեմն նյարդայնանում էր, երբ չէր ստացվում, բայց նա չէր հանձնվում։ Մանկատան աշխատակիցներից մեկը, Սոնա տատիկը, հաճախ նստում էր կողքին։ «Հիշում ես ինչ ասաց քեզ», հարցնում էր նա։ «Հա», պատասխանում էր Արամը, «ու ես պիտի կարողանամ»։ Մի օր մոտ 2 շաբաթ անց մանկատուն եկավ մի փոքրիկ փաթեթ, վրան գրված էր. «Արամին»։ Արամը զարմացած բացեց այն, ներսում մի նամակ էր ու մի փոքր սարք, ձայնագրիչ։ Նամակում գրված էր. «Բարև Արամ ջան, հուսով եմ արդեն սկսել ես նվագել։ Ես քեզ վարկում եմ սա, որ դու քո փորձերը ձայնագրես, երբ հանդիպենք միասին կլսենք։ Չմոռանաս, կարևոր չի կատարյալ լինելը, կարևոր է չհանձնվելը։ Սպասում եմ մեր հաջորդ հանդիպմանը։ Թաթա»։ Արամի աչքերը փայլեցին։ «Նա հիշում է ինձ», կամաց ասաց նա։ Այդ օրվանից Արամը սկսեց նաև ձայնագրել իր փորձերը։ Սկզբում նա չէր ուզում լսել դրանք, ամաչում էր, բայց հետո սկսեց նկատել օր-օրի ավելի լավ էր ստացվում։ Անցավ մոտ 1 ամիս։ Մի օր մանկատան բակում նորից մեքենա կանգն առավ։ Երեխաները արդեն ծանոթ լինելով այդ տեսարանին, սկսեցին վազել դեպի դուռը։ «Եկել ա»։ Արամը դուրս վազեց կիթառը ձեռքին։ Թաթան իջավ մեքենայից, այս անգամ արդեն ժպտալով, կարծես սպասում էր հենց այս պահին։ «Դե ինչ», ասաց նա, «պատրաստ ես»։ Արամը մի քիչ լարվեց։ «Փորձեմ»։ Նրանք նստեցին նույն տեղում, բակի մեջտեղում։ Բոլոր երեխաները հավաքվեցին շուրջը։ Արամը սկսեց նվագել։ Սկզբում մի քիչ դանդաղ, հետո ավելի վստահ։ Ձայնը պարզ չէր, բայց մեջը կար մի բան՝ անկեղծություն։ Երբ ավարտեց, բակը լցվեց ծափերով։ Թաթան նայեց նրան, աչքերը ջերմ էին։ «Ապրես քեզ, դու պահեցիր խոստումդ»։ Արամը շփոթված ժպտաց։ «Կուզես միասին մի բան նվագենք», հարցրեց Թաթան։ Արամը գլխով արեց։ Թաթան վերցրեց կիթառը, սկսեց մեղմ նվագել, իսկ Արամը փորձեց միանալ։ Այդ պահին ոչ ոք չէր մտածում ով է հայտնի, ով ոչ։ Դա պարզապես 2 մարդ էր, մեկը, ով արդեն անցել էր ճանապարհը, և մեկը, ով նոր էր սկսում։ Երգը ավարտվեց լուռ, բայց լի զգացմունքով։ «Գիտես, Արամ», ասաց Թաթան, «մի օր դու էլ կարող ես բեմում լինել»։ «Իսկ եթե չլինեմ»։ «Կարևորը դա չէ», պատասխանեց նա։ «Կարևոր է, որ դու երբեք չկորցնես այս զգացողությունը»։ Արամը լուռ գլխով արեց։ Այդ օրը Թաթան մնաց ավելի երկար։ Նա խոսեց երեխաների հետ, լսեց նրանց երազանքները, կատակեց, երգեց։ Երբ արդեն պատրաստվում էր գնալ, Արամը մոտեցավ։ «Ես էլ մի օր նամակ կգրեմ մեկ ուրիշին ու կօգնեմ, ոնց դու ինձ»։ Թաթան մի պահ լռեց, հետո ձեռքը դրեց նրա ուսին։ «Դա ամենալավ նվերն է, որ կարող ես տալ աշխարհին»։ Մեքենան հեռացավ, բայց այս անգամ Արամը չէր տխրում։ Նա գիտեր, սա վերջը չէ, սա սկիզբն է։